Crystal Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Մի քանի հարցերի ցեն խոսել այսօր, հենց հիմա Նիկոլ Փաշինյանի ասուլիսն եք տանում, դուք հետևել եք։ Ինչքան որ, այո, միջև, այո։ Խնդրեմ, երբ ես հարցից սկսենք, բայց միջի այդ կարծեմ դուք խոսքունեք։ Ուրեմն այո, մեր ուղիղ եթերին զուգահեռ նախագահի նստավայրում Նիկոլ Փաշինյանի ասուլիսն է, ինչքան հասցրեցի հետևել ասուլիսին կրուտիտից, մուտիլովկայից և իր վրայից պատասխանատվությունը օտարելուց բացի, այս երկու ժամվա ընթացքում ասուլիսը մեկնարկել է ժամը 1-ին, Նիկոլ Փաշինյանը դեռ որևէ առարկայական և կոնկրետ պատասխան չի տվել իմ գործընկեր լրագրողների հարցին, հա, բացի մի ինձ համար անիմաստ և աննպատակ հարցից Երևանի փոսերի մասին։ Գիտեք, ես երբեմն զարմանում եմ նաև իմ որոշ լրագրող գործ, այո, Երևանի փոսերը կարևոր են, բայց այսօր, երբ որ դրված է Հայաստանի լինել չլինելու հարցը, Երևանի լինել չլինելու հարցը, երբ այսօր այլևս Արցախում հայտարարվեց, որ Արցախը հայտարարում է արտակարգ իրավիճակի մասին, այնտեղ հումանիտար ճգնաժամ է, սով է, գա և թիվ մեկ մեղավորին ու պատասխանատուին հարցնել, եփեք լցնելու Երևանի փոսերը, ես անկեղծ ասած, ես հասկանում եմ, որ կան լրատվամիջոցներ, ովքեր կաշկանդված են Նիկոլ Փաշինյանին կոնկրետ առարկայական հարցեր ուղղելուց, բայց ավելի հարց չուղեք, քան ասենք ջրափոսի, պուլպուլակի կամ այլ փոսի մասին հարց ուղեք։ Սա իմ անձնական դիրքորոշումն է, հարցնել ուղեքնեց հաղթանակած հզոր դեմքով, ոնց որ Նիկոլ Փաշինյանին հենց նոր հարցրել եք, Նիկոլ Փաշինյան երբ ես գրելու հրաժարականդ, որտեղ միակ հարցը, որ այսօր պիտի հնչեր Նիկոլ Փաշինյանին, դա այն է, երբ ես տալու հրաժարական, մնացած բոլոր հարցերը անիմաստ են ըստ էության գլոբալ առումով, եթե անգամ ոմանդակային առումով այդ հարցերը իրենց մեջ որոշակի կոդեր, մեսիջներ, հարցադրումներ պարունակում են, որտեղ երկու ժամ դուք լսում եք այդ մարդուն և երկու ժամ նա պարզապես ֆռացնում է ձեզ բոլորիդ, ֆռացնում է այն սակավ, ուրեմն մարդկանց, որովհետև ես նայում էի գրեթե բոլոր լրատվական կայքերով, և պիտի ասեմ, որ եթե նախկինում, հա, այն հերոսական հեղափոխության օրերին Նիկոլ Փաշինյանի ուղիղ եթերներին հետևում էին տասնյակ, եթե ոչ 100 հազարավոր քաղաքացիներ, այսօր ես չգիտեմ, մի ճկլասի, հա, ինչ ասեմ, գործչի ուղիղ եթերներին շատ ավելի մարդ է հետևում, քան հեղափոխության բուրի վեստնիկի ասուլիսին, որը պիտի որ լիներ շատ առարկայական, բայց մինչ ասուլիսի բովանդակային մասի քննարկման անցները, որտեվ ընդեղ ըստ էության բովանդակություն չկար, այսօր իմ ընկեր Արմեն Աշոտյանի ծննդյան օրն է, Արմեն Աշոտյանը դասական քաղաքական բանտարկյալ է, ես այսօր կդժվարանամ նշել որևէ այլ գործչի, որը այս ռեժիմի քաղաքական ուրեմն զոհն է, իհարկե զոհը Արմեն Աշոտյանի վերաբերյալ ընդունելի չէ, որովհետև Արմեն Աշոտյանը հաղթեց այս համակարգին, Նիկոլ, Արմեն Աշոտյանը հաղթեց քո ողջ համակարգին, Արմեն Աշոտյանը հաղթեց քո ողջ ռեժիմին, Արմեն Աշոտյանը ապացուցեց, որ լինելով անազատության մեջ ինքը ավելի ազատ է, ավելի սկզբունքային է, ավելի ուժեղ է, ավելի տղամարդ է, քան քո ողջ քաղաքական թիմը ծայրից ծայր միասին վերցրած։ Միայն այն, որ այսօր ողջ Հայաստանը, ողջ Սփյուռքը շնորհավորում է անգամ չճանաչելով Արմեն Աշոտյանի ծննդյան օրը, եւ չկա անգամ Արմեն Աշոտյանի քաղաքական հակառակորդների, քաղաքական ընդդիմախոսների մեջ մեկը, որ Արմեն Աշոտյանին չհամարի քաղաքական բանտարկյալ, եւ ձեր թխած ծիծաղելի իրավական խմորը ընդունի գիտություն, դա նշանակում է, Նիկոլ, որ Արմեն Աշոտյանը ջախջախեց ձեզ, Արմեն Աշոտյանը տապալեց ձեզ, ինչ ասեմ, ես էլ կանցնի Արմեն, և ծնունդդ շնորհավոր, դու շատ դժվար փորձությունների միջով ես անցել, ես փոքրիկ մարդու վրեժխնդրությունը ամենանվազ փորձությունն է, որը վստահ եմ, ինչպես արժանապատիվ հաղթահարել ես բոլոր փորձությունները, ես փորձությունն էլ կհաղթահարես, կենացդ ընկերս։